Երևանյան շոկ ամառ, ազատության հրապարակ, երաչափ նկարներ Նիկոլայ Անդ։ Երևանցիների ու մայրաքաղաքի հյուրերի ամառային հանգիստն առավել հետաքրքրացնելու նպատակով Երևանյան ամառ ծրագրի շրջանակում մատուցվեց հերթական անանկալը 3D նկարների պատկերում մայրաքաղաքի սրտում։ Նիկոլայը Երևանում է երկրորդ անգամ կրկին քաղաքապետարանի հրավերով։ Երևանցիները նրան կհիշեն Ազնավուրի հրապարակում անցյալ տարի պատկերած ալիգատորների երաչափ նկարով։ Արտտի նոր ստեղծագործությունը Կարապի լիճ պատկերն է, թեման ընտրվել է տեղանքին համապատասխան։ Այս պատկերը նկարում եմ առաջին անգամ, աշխատում եմ հատուկ նյութերով, որոշ գույներ ստանում եմ ինքս, ուրախ եմ, որ կրկին Երևանում եմ և հնարավորություն ունեմ աշխատելու այստեղ։ Զուգահեռ նրա խորհուրդներով երաչափ նկարներ են ստեղծվում երիտասարդ հայ նկարիչների ձեռքով։ Հաճելիա նաև, որ հենց մասնագետի հետ ենք աշխատում, այսինքն կողքներս օրինակ կա, էլի կենթանի օրինակ կա։ Ամեն երկրում տարբեր արվեստներ գոյություն ունեն, ես էլ կարա լինի։ Աշխատանքների ավարտից հետո հեղինակը շտապեց միջազգային փառատոնի և բացմանը ներկա չգտնվեց, սակայն ազատության հրապարակով զբոսնողները անտարբեր անցնել չկարողացան։ Այստեղ որպես զբոսաշրջիկ եմ, նման հետաքրքրությունների հանդիպել Երևանում անկեղծ ասած չէի սպասում, ուղղակի հիացած եմ։ Այսօր վազել եմ այստեղ, որ տեսնեմ, սա շատ հաճելի անակնկալ է։ Լավ, որ լավ բաներ կազմակերպեն, ակտիվ, որ երիտասարդությունը ժամանակ անցկացնի լավ, հետաքրքիր բանանորություն մեր քաղաքում։ Շատ հետաքրքիր է, գեղեցիկ է։ Это будет хорошим началом для, ну, для развития. Սա լավ սկիզբ է սթրիթ արտի զարգացման համար։ Ուրախ կլինեմ, որ հաջորդ այցելությանս քաղաքի տարբեր հատվածներում տեսնեմ երաչափ նկարներ։ Մեր մոտ ես տեսա, որ քարաշների վրա են նկարեր, միշտ այս նորություններ լինում են։ Լուսանկարել և երաչափ պատկերը հստակ տեսնել կարելի է միայն կոնկրետ նշված կետից։ Ազատության հրապարակում նոր աշխատանքներին ծանոթացավ նաև քաղաքապետի տեղակալ Դավիթ Օհանյանը։ Երաչափ նկարները Երևանի համար նոր մշակույթ է, այն տարբեր երկրներում արդեն փորձարկված է և համոզված եմ, որ մենք նոր տարածքներ կընտրենք և առաջիկայում այն կլինի շարունակելի այնքան, որքան որ մենք հնարավորություն կտանք կամ տեղեր կտանք նկարելու համար։ Մայրաքաղաքում երաչափ նկարներ ունենալու ծրագիրը շարունակական է լինելու, չի բացառվում նաև փառատոնների անցկացումը։ Ի դեպ նշենք, որ գաղափարը կյանքի է կոչվել քաղաքապետարան մասնավոր հատված համագործակցության արդյունքում։